Նրան պետք է նորից սպասել, թե ինչ է անելու Նիկոլ Փաշինյանը հետո գործել, թե իրականում նորից պետք է կանգնել հայ առաքելական եկեղեցու կողքին, թույլ չտալով այդ պիղծ գործողությունները։ Դեկտեմբերի 18-ին մենք էլ ենք ասում, վերջապես տեսանք, որ գոնե այս մի հարցով ընդդիմադիրները կարողացան միասնաբար գործել, թույլ չտալով հայ առաքելական եկեղեցու պղծումը, վեհափար հայրապետի դեմ հարձակումը, չնայած մենք տեսանք նաև տարեվերջին այն Նիկոլ Փաշինյանի չակերտավոր աջակիցը, որ կոչ էր անում հրապարակային քարով տալ եւ չեմ ուզում այդ բառը կրկնել, ըստ էության սպանել վեհափար հորը։ Դեցեք ամեն դեպքում այդ կոչերը հնչում են, ամեն դեպքում կա եւ պետք է պայքարը շարունակել, այսինքն պատկերացնել, որ վեհապար հայրապետից մենք ակնկալենք, որ ինքը պիտի, ես մի անգամ եմ ասել, էլի եմ կրկնում անգամներ կասեմ, սպասենք, որ վեհապար հայրապետը պիտի մեզ կոչ անի, եկեք աջակցեք, այդպեսին չի շատ պարզ է, որ յուրաքանչյուր հայ եկեղեցու հավատացյալի պարտականությունն է, գիտակցելով իր պարտականությունը կանգնի եկեղեցու կողքին, այսինքն այդ ամեն դեպքում մեր աջակցությամբ, որ այս եկեղեցին ոտքի է կանգնել, մեր աջակցությամբ, բոլորիս աջակցությամբ, որ մինչև այս պահը վեհապար հայրապետը կարողացել է դիմադրել։ Հիմա եթե չլիներ ժողովրդի աջակցություն, հավանաբար վեհապար հայրապետն չկարողանար այսքան երկար դիմադրել, շատ ավելի արդեն երկար ժամանակ պետք է հանձնված լիներ իշխանությունների դիմաց, բայց ինքը դիմադրում է, քանի որ թիկունքին տեսնում է ժողովրդի աջակցությունը, եկեղեցին թիկունքին տեսնում է ժողովրդի աջակցությունը, եւ մեր յուրաքանչյուրի պարտականությունն է, որովհետեւ մեկը չպետք է սпасի իր հոգեվոր պարտականությունը կատարելու համար, մեկը իրեն կոչանի գնա դրան մասնակցել, ես գիտեմ մի անգամ էլ չեմ ձեր եթերում ասել ուրիշտեղ, օրինակ պատարակի առավոտյան մասնակցելու համար Նիկոլը կոչ անում եկեք պատարակի մասնակցեք, բայց իսկական հավատացյալը որևէ մեկի կոչի չպետք է սпасի, իր պարտականությունն է, եթե կարող է հնարավորություն ունի, պիտի գնա մասնակցի պատարակին։ Եկեղեցու պաշտպանությունն էլ նման մեկ բան, այսինքն որից մեկը վապարի կոչին չպետք է սпасի եւ ամեն պահ, ամեն վայրկյան պետք է մենք պատրաստ լինենք այդ աջակցության համար, բայց ես չեմ պատկերացնում, որ վեհապար հայրապետը օրինակաբար քաղաքական պայքարի կոչ պիտի անի Նիկոլ Փաշինյանի դեմ պայքարելու, բայց հիմա եթե եկեղեցու շուրջ համախմբման կոչ անի, դա ինձ համար հասկանալի է, վերջնաշով եկեղեցին ինքը եկեղեցու պետն է, գլուխն է եւ իր կառույցը պաշտպանելու իրավունքն ունի եւ դրա կոչը ցանկացած բանի կարող անչեցնել, բայց շեշտում եմ մեզանից որևէ մեկ այդ կոչին չպետք է ուրեմն սпасի։ Իսկ ինչ վերաբերում է Սփյուռքին, օրինակ այդ տիրադավներից մեկը ցավոք սրտի Հյուսիսային Ամերիկայի արևմտյան թևի Տեր Հովնանի մասին է խոսքը։ Այո, Տեր Հովնանը երկրորդ անունն էր, որ ստորագրել էր ուրեմն Նիկոլ Փաշինյանի անվան տակ եւ գրած էր համաձայնեցված։ Ես այսօր էլ Facebook-ում գրել եմ, ուրիշներն էլ գրեցին, մի քանի հոգու գրառումները տեսամ։ Կարծում եմ շատ հստակ կերպով մենք հարց ենք բարձրացրել, որ չի կարելի պահմտոցի խաղալ այսպես, չստորագրել, բայց հետո քո անունդ լինել, բայց չստորագրել բաժնից է շարունակեմ։ Այո, խնդրեմ Տեր Հովնանի հետ կապված ձեր տեսակետների կարտահայտում, ուղղակի կապը մի պահ ընդհատվեց։ Խնդրեմ շարունակեք։ Այո, ցավոք սրտի այդ 10 տիրադավներից մեկն էլ Հյուսիսային Ամերիկայի արևմտյան թևի առաջնորդ Հովնան arczepiskopos Տերտերյանն է եւ ես գրել եի այսօր նաեւ նկատեցի, որ ուրիշները նաեւ հենց մեր շրջապատից թեմից Միացյալ Նահանգների գրել էին այդ մասին, որ չի կարելի այդպես ասած երկար ժամանակ պահմտոցի խաղալ, ամեն դեպքում Հովնան Սրբազանը պարտավոր է շատ հստակ կերպով իր դիրքորոշում այս կապակցությամբ ուրեմն հստակեցնի։ Տեսնում ենք մի անգամ գրած էր ի դիմաց էր ստորագրված, ի դեմ կամ ի դիմաց երեկվա այդ փաստաթղթի մեջ գրել էին համաձայնեցված։ Ես չգիտեմ 21-րդ դարում երբ կա էլեկտրոնային ստորագրություն տնելու հնարավորություն, համաձայնեցվածը անիմաստ մի բան է, դու կամ ստորագրում ես, հրապարակավ հայտարարում ես, որ ստորագրում ես, կամ չես ստորագրում, եւ չի կարելի այդ իրավիճակով շարունակել։ Մենք հարց ենք բարձրացրել այստեղ եւ հույս ունեմ, որ այդ կշարունակվի այս օրերի ընթացքում այդ հարցադրումը Հովնան Սրբազանի, որ ինքը շատ հստակ կերպով պետք է ասի, որ արդյոք ինքը իր ստորագրությունը դնում է Արցախն ուրացած Նիկոլ Փաշինյանի անվան կողքին, Բենթլի Կոճոյանի կողքին, են ես չգիտեմ Արգիշտի Քարամյանի հուսակրոն այսպես կոչված հոր կողքին եւ գնում է եկեղեցու բարեկարգմանը, եթե ստորագրությունը դնում է հայտարարի, քանի որ դրանից հետո այլևս ինքը մեր թեմի առաջնորդը գոնե մեզանից շատերի տեսանկյունից դադարում է լինել եւ մենք իրեն չենք ընդունելու որպես այս թեմի առաջնորդ։ Իսկ եթե իսկապես այդպես ասած այդտեղ թյուրիմացություն կա եւ իր անունը իր կողմից ինքը չի ստորագրել իր անունը այդպես դրել են, հստակ կերպով հայտարարի, որ Նիկոլ Փաշինյանը ստորագրություն են կեղծել այդ 10 տիրադավները եւ հայտարարի, որ ինքը հավատարիմ է Գարեգին վեհապարին եւ շատ հստակ դիրքորոշում հայտարարի։ Ամեն դեպքում պետք է շատ հստակ լինի այս ընթացքը, որպեսզի մենք էլ հասկանանք ինչ մեր անելիքը ինչ անենք, որտեվ
ցավոք սրտի այնպեսի մի հատ իրավիճակ կա ստեղծվել, որ եթե հարցնում ես, ասում են, չէ, մենք բան չենք անում, բայց փաստորեն այն ստորագրություն այդ փաստաթղթի տակ կա եւ հույսով եմ, որ այս հարցադրումները կբարձրացվի, տեղ կհասնի եւ մենք շուտով պատասխանը կստանանք արևմտյան թեմի առաջնորդարան։ Դե դրա համար նաև այս մասով Սփյուռքը անելիք ուներ, մասնավորապես Միացյալ Նահանգների Սփյուռքը, որովհետև մեր նախորդ զրույցներում մենք երբ զրուցում էինք, նշում էինք, որ ըստ էության այստեղ մինչև Մակունցը կվերադառնար Հայաստան, Մակունցը, Տեր-Հովնանը եւս այս process-ների մեջ են եղել հայ առաքելական եկեղեցու դեմ սպասվող արշավի եւ այս մասով մենք դիմում ենք խոսելով Սփյուռքի հետ կապված անելիքների մասին, գուցե հենց սկզբից պետք էր կանխել, որպեսզի այս կետին չհասնի եւ առաջիկայում ինչ ունեք անելու, բողոքի ակցիաներ կլինեն, չգիտեմ, ինչ կլինի։ Ես չեմ կարողանում հստակ ասել, որ ապագայում ինչ կլինի, պատկերացնել, որ բողոքի ակցիաներ անելը նույնն է, ինչ ասենք Հայաստանում, այդտեղ հիմա այդտեղ էլ հայտարարվում է, բայց փոքրաթիվ է լինում եւ ազդեցություն չի ունենում, նույն իրավիճակը ցավոք սրտի այստեղ կա, դա չի նշանակում, որ ժողովրդի մոտ բողոքի, այդպես ասած, զգացմունք չկա, ժողովուրդը հաշտակ եւ ընդունում այս ամեն ինչը, բայց դե այդպես համախմբել ժողովրդին բավական դժվար է, շատ ավելի դժվար, քան ասենք պատկերացնում եք, ասենք Հայաստանում կարող է լինել, բայց դες թիրախավորված կերպով այս մարդիկ աշխատանք են տանում, ամենականում մենք ունենք երկու, այդպես ասած, հիմնական սփյուռք կամ սփյուռք չի կարելի ասել, այդպես ասած թեմեր, որոնք կարևոր են, ասենք մեկը Ռուսաստանին է, որտեղ մեծ թվով հայեր են ապրում, եզրափակված տեսնում ենք նրան ինչպես են թիրախավորում, ցավոք չեն կարող ասել բարեբախտաբար նրան առնել իրենց վերահսկողության տակ, բայց Միացյալ Նահանգների արևմտյան թեմի վրա իրենք այլ կերպ են աշխատում, ուրեմն դեսպանին էին ուղարկել այստեղ, հանդիպում ունեցավ Հովնան Սրբազանի հետ նկարները կար պատարագի էր մասնակցել, հետո Զարե Սինանյանն էր եկել այստեղ հանդիպում էր ունեցել Հովնան Սրբազանի եւ վստահ եմ, որ այդ հանդիպումների ընթացքում հենց նման հարցեր ա քննարկվել եւ փորձ ա կատարվել նրան բերել միացնել տիրադավերին եւ ցավոք սրտի ստեղծին իրենք հաջողել են։ Բայց դե ինքը հասկանում է, որ մտահոգություն ունենալով, որ ինչպեսի արձագանք կարող ունենալ թեմում իր հստակ ստորագրություն դնելը, մինչև այս պահ այդպես ասած պահմտոցի է խաղում, ասում դե համաձայնեցված գրեք, հստակ չի ստորագրում, որպեսզի ցանկացած ժամանակ փախուստի տեղ ունենա եւ բայց ասում եմ չի կարելի հավիտյան այդպես ասած պահմտոցի խաղալ, միտեղ հստակ պետք է դիրքորոշումը կիրառել։ Հիմա առաջիկա օրերին հնարավոր կլինի հավաք կազմակերպել ակցիաներ, ես չգիտեմ, հույսով որ մենք կարողանանք դրան հասնել, բայց ես կարծում եմ հենց սոցիալական ցանցերի միջոցով հենց այս հարցադրումները եթե տեղ հասնի, ամեն դեպքում նրանք պարտավոր են պատասխան տալ իրենց թեմի ժողովրդին։ Եվ պարոն Մարգարյան, նորից վերադառնալով մեր զրույցի սկզբին, The Times-ն է հաղորդում, Իրանի գերագույն առաջնորդ Խամենեին պատրաստվում է փախչել Մոսկվա։ ԱՄՆ-ի եւ Մեծ Բրիտանիայի հետախուզական գործակալությունները կարծում են, որ Իրանի գերագույն առաջնորդը մշակել է Մոսկվա փախչելու ծրագիր, եթե երկրում բողոքի ցույցերը դուրս գան վերահսկողությունից։ Խնդրեմ այս մասով ձեր տեսակետը։ Դե նման հրապարակումներ ամենտեղ լինում են, ոչ կարելի է հերքել, ոչ հաստատել։ Դժվար ամեն դեպքում վերջնասով ցանկացած իշխանություն ամեն դեպքում այդպիսի փախուստիչ որ բաներ իրենց համար հնարավորություն են նկատի առնում են, բայց ես չեմ կարծում իրավիճակը Իրանում կարող է հասնել այդտեղ որ այդպես ասած փախուստի դիմելու կամ խնդիր լինի, բայց ասում եմ շատ էլ այդպես արևմտյան լրատվամիջոցների հրապարակումներին չի կարելի այդպես ասած հավատք ծայել կամ հավատալ, բայց ամեն դեպքում սկզբում է շեշտեցի իրավիճակը թեև այդպես ասած մասշտաբային մեջ չի անհանդարտությունները, բայց ամեն դեպքում այնքան մտահոգիչ կա, որ իշխանությունները իրենք էլ խոստովանում են այդ մասին եւ խոսում են։ Բայց տարբերակներից մեկը ինչ իմանաս, կարող է նաև հենց դեպի Մոսկվա գնալը լինի, քանի որ դե տեսեք Մոսկվա Բաշար Ասադն էր գնաց այնտեղ, հավանաբար գուցե Իրանի հոգևոր առաջնորդի այդպես ասած գնալու մեկնելու վայրերից մեկն